Տեղի չունենա, չմասնակցեն, նման ահազանգեր չենք ստացել։ Պարոն Ազարինյանը նշեք նորից թվերը, քանի անձեր այսօր։ Ես վախենում սխալվել, եթե չեմ սխալվում 89-ը։ Այսինքն մոտավոր այն դատավորները, որոնք ստորագրել էին այս նախաձեռնել էին այս արտահերթ ուղը, այդ հիվն է ստացում 93 էին։ Ես չեմ կարող, թվովը հա մոտ կա, բայց ես չեմ կարող նույն դատավորներն են, թե ոչ, ստորագրողներն ու այսօր ներկա գտնվողները։ Եթե իմ ակնկալում չեղավ, այս օրակարգով հաջորդ անգամ երբ պետք է նիստ հրավիրվի, ես ասում եմ։ Ես չեմ կարող ասել, հետաձգվեց, ես ճիշտ ասած դուրսն էի, իմացա, որ հետաձգվեց, բայց չեմ կարող ասել այս օրակարգով կհրավիրվի հաջորդ։ Եթե հետաձգել, ուրեմն նույն օրակարգը պետք է լինի։ Տրամաբանորեն, աջան։ Չեմ կարող ասել, ես վախենում սխալվել։